այսօր մեզ միացել տնտեսագետ Աղասի Թավադյանը, բարև ձեզ։ Առանցքային հարցը, Իրանյան ճգնաժամը։ Այո։ Պրոգնոզը մեծ է, որ այն կշարունակվի։ Այո։ Շարունակվելու դեպքում ամենատարածված տեսակետն այն է, որ դա վերածելու է համաշխարհային տնտեսական ճգնաժամի։ Այո։ Չափազանցություն չէ դա։ Ոչ, չափազանցություն չէ, սակայն պետք է հասկանալ, որ այս պահին ինչ որ կատարվում է Իրանի, մեր դեր վրա դրական է անդրադառնում։ Այսինքն, եթե ամբողջ աշխարհի վրա բացասական է անդրադառնում, եւ մենք դա տեսնում ենք, որովհետեւ շատ ասիական երկրներում բենզինի հոսքը կանգնել է, վառելանյութի հոսքը կանգնել է, օրինակ Ավստրալիայում ոչ միայն այս 1.5 ամիսների ընթացքում վառելանյութի գինը երկու անգամ աճել է, այլ նաև մեծալցակայաններում որպես այդպեսին բենզին չկա։ Ինը վերաբերում է ասիական շատ պետություններում, որովհետև պետք է հասկանալ, որ այն տանկերները, որոնք դուրս էին գալիս Նեղուսից, որոնք դուրս էին գալիս Պարսից ծոցից, 20-ից 30 օրվա ընթացքում էին հասնում ասիական պետություններ, արդեն սպառվել է դա այդ հոսանքը, եւ 40 օրվա ընթացքում հասնում են Եվրոմիություն, այսինքն շուտով կարող է նույն բանը սկսվել Եվրոմիությունում, քանի որ Եվրոմիությունում հիմնականում այս պահին դեպի Կատարից եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներից է գալիս հեղուկազը։ Սա բացասական է անդրադառնում ամբողջ աշխարհի վրա, մեր վրա դրական է անդրադառնում այս պահին, ասեմ ինչի, որովհետեւ 2022 թվականից Հայաստանը հիմնականում ապրել է այլ պետություններում տեղի ունեցող բացասական իրադարձություններից։ Օրինակի համար 2022 թվականի 12.6% տնտեսական աճը հիմնականում պայմանավորված է Ռուսաստանի Դաշնությունից մեծ քանակությամբ կապիտալի, ինչպես նաև ՏՏ ոլորտի աշխատուժի արտահոսքով։ Եվ 2022 թվականի պայմանավորված ուկրաինական։ Այո, ռուս-ուկրաինական պատերազմով։ Եվ 22 թվականի տնտեսական աճի կեսը ապահովել էր երկու ոլորտ, բանկային ոլորտը, այսինքն ֆինանսական ոլորտը եւ ՏՏ ոլորտը, որոնք անմիջապես կախված էին Ռուսաստանում կատարվող իրադարձությունների հետ։ Ռուսաստանից եկող ֆինանսական ալիքները դեռևս կարգ են, սակայն համեմատած 22 թվականի հետ քչացել են։ Այստեղ ավելացել են երկու ալիք հստակ, որոնք նոր ալիք, որոնք սնուցում են մեր տնտեսությունը։ Առաջինը դա Պարսկաստանից եկող ալիքն է, որը դեռևս սկսվել է 2025 թվականի սեպտեմբերից, այո, որը հիմնականում պայմանավորված է նրանով, որ Պարսկաստանի վրա տնտեսական հիբրիդային զենքեր ներգործվել, նույնիսկ Սկոտ Բենսենը Ամերիկայի Միացյալ Նահանգների ֆինանսների նախագահան դրա մասին ասաց, որի արդյունքում մեծ քանակությամբ արտարժույթ սկսեց արտահոսել Պարսկաստանից, որի մեծ զգալի հատվածը հայտնվեց Հայաստանի Հանրապետությունում, որով եւ պայմանավորված էր այն հանգամանքը, որ 2025 թվականի վերջին մենք ունեցանք 7.2% տնտեսական աճ։ Իդեպ եւ մեր կենտրոնական բանկը, IMF-ը, Միջազգային վալյուտային ֆոնդը եւ այլ կազմակերպություններ կանխատեսում էին, որ Հայաստանի տնտեսական աճը լինելու է 5.5% շրջանակներում։ Սակայն զույգ այն հանգամանքով, որ վերջին երամսյակում բավականին մեծ քանակությամբ կապիտալ հոսեց Հայաստանի Հանրապետություն, փակեցինք զուտ այդ վերջին երամսյակում ապահովվեց 2% կետը եւ փակեցինք պատերազմով։ Այո, ոչ թե այնքան պատերազմով, այն հանգամանքով, որ միջ այդ դե հիշում ենք։ Այո, հիշում ենք 2025 թվականի սկզբին մինչև պատերազմը Իրանում լարվածություններ, զանգվածային ամբարումներ կային եւ հիմնականում պայմանավորված էր նրանով, որ իրանական ռիալը 1 դոլարը 43000-ից հանկարծակի արժեզրկվեց մինչև 1 միլիոն, այս պահին 1.3-1.4 միլիոն, այսինքն մոտավորապես 40 անգամ արժեզրկվեց։ Սա պայմանավորված է նրանով, որ մինչև այդ տնտեսական զենքը նախապատրաստվել էր այնտեղ, մեծ քանակությամբ կապիտալ էր արտահոսել տարբեր երկրներ, որի մի մասը եկել էր Հայաստանի Հանրապետություն, որը ապահովել էր մեր տնտեսական աճը, եւ այն շուկան, որ քիչ թե շատ սառած էր հիմնականում կառուցապատման շուկայի մասին, բանկային շուկայի մասին, հավելյալ, այսպես ասած, ներարկեց հավելյալ աշխուժացում այդտեղ եւ շարունակվեց։ Դա մի ալիք է, ալիքը շարունակվում է։ Հաջորդ ալիքը դա Պարսից ծոցից երկրներից մեծ քանակությամբ արտահոսքն է կապիտալի, էմիրություններից եւ այլն։ Այսինքն, եթե 22 թվականին կապիտալը շարժվում է Ռուսաստանից դեպի Հայաստան դեպի էմիրություններ, հիմա այս պահին էմիրություններից դուրս է գալիս եւ էմիրությունների կապիտալը մեծ քանակությամբ այսօր արժուղի է հանված եւ էժան գներով վաճառվում է այս պահին։ Պետք է հասկանալ, որ ասենք Դուբայը 40 տարի առաջ պարզապես գյուղ էր եւ այն մարդիկ, որ մեծարուսները, որոնք մնանում են այնտեղ, արմատներ չունեն
Եվ ի սկզբանե Դուբայի Բայց արժելի գումարները այո, Դուբայի խոստումը այն էր, որ Դուբայը լինելու է խաղաղ դրախտ ներդրողների համար ցածր հարկերով։ Սակայն դա այդպես չէ եւ արդեն հասկանում եմ, որ դա այդպես չէ եւ մարդիկ դուրս են հանում այդ կապիտալը մեծ քանակություններով այդտեղից։ Եվ այդ կապիտալը հիմնականում գնում է դեպի Հոնկոնգ։ Եթե մինչև 2026 թվականը, այսինքն Դուբայը, Միացյալ Արաբական Էմիրությունները եւ Պարսից ծովի երկրները հանդիսանում էին ամերիկական պետրոդոլարի, ասես շղթայի անդամներից մեկը, եւ հիմնականում ներդրումները դոլարը ստանալով հետ են վերադարձնում Ամերիկայի Միացյալ Նահանգներ իրանց պարտատոմսերը առնելով, իրանց ներդրումները կատարելով անշարժ գույք դեպի ՏՏ ոլորտ, ապա այդ կապիտալը հիմա աճուրդի է հանված եւ գնում է հիմնականում Հոնկոնգ։ Եվ եթե մինչեւ այդ ամիսը 2-ից 4 միլիարդ դոլար է գնում Հոնկոնգ այդ երկրներից, հիմա շաբաթը 20-ից 40 միլիարդ դոլար է գնում եւ այդ կապիտալի ինչ որ մի հատվածը գալիս է նաեւ Հայաստանի Հանրապետություն, որը հավելյալ, այսպես ասած, ուժ է տալիս մեր պետտնտեսությանը։ Մենք այդպիսի գումարներ մարսելու հնարավորություն։ Այնքան էլ չէ։ Այդտեղ խնդիր կա, որովհետև կենտրոն տեսեք 2022 թվականի սկզբին $1 մոտավորապես 520-540 դրամ էր։ Այս պահին $1 375 դրամ։ Ինչի, որովհետև այս ներարկումներից մեծ քանակությամբ, այսինքն այլ երկրներից որ մեծ քանակությամբ արտարժույթը եկավ, բարձրացեք արտարժույթը ապրանք է, ինչքան ապրանքի քանակությունը շատանում է, այնքան այն եւ այս պահին կենտրոնական բանկը փորձում է այդ մեծ քանակությամբ արտարժույթը ստերիլիզացնել, սակայն կենտրոնական բանկի ռեսուրսները ռեզինից չեն եւ իրականությունն այն է, որ սա բերելու է դրամի էլ ավելի ամրացման հետագայում։ Այսինքն մոտակա ժամանակաշրջանում մենք կարող ենք տեսնել, որ դրամը 1 դրամը հավասար լինի 360-365 դոլար։ Դա այնքան էլ լավ բան չի։ Դա արտահանողի արտահանման տեսանկյունից այնքան էլ լավ բան չի, բայց ասենք մեր տնտեսությունը կառուցված չէ այն ոնց որ խոստման վրա, որ մենք օգնում ենք արտահանողին կամ արտահանմանը կամ արտադրողին։ Մեր տնտեսությունը բանկային համակարգի վրա է։ Սա լավ է բանկային համակարգին, բայց պետք է հասկանալ, որ այս բանի մեր տնտեսության հնայի աճի 38%-ը ապահովում է այդ երրյակը ֆինանսական համակարգը, այսինքն բանկային համակարգը, անշարժույթը եւ նշած դոլարի անկումը տեղի կունենա, եթե կենտրոնական բանկը դադարի միջամտել դրան։ Տեսեք, էլի դա միջամտում է։ Կամ ուժը չպատի դիմադրել։ Դա էլի միջամտում է, բայց կենտրոնական բանկի ռեզերվները ռեզինից չեն, այսինքն ինչ որ մի հատ պահ կարող է գալ, որ չկարողանանք կարգավորել։ Սակայն ասեմ, որ այս պահին իրավիճակը կայուն է եւ կարողանում է կարգավորել, եթե այդպիսի պահ կա, ապա դա հասունանալու է պահը տարվա վերջ, որտեղ պայմանականորեն այդպիսի իրադարձությունները եղել են։ Գանք Իրանից եկող ճնշումներին այնուամենայնիվ։ Դուք ասում եք դրական ֆոն է ստեղծում Հայաստանը։ Այս պահին այո։ Այս պահին այո։ Այսինքն մենք բենզինի շուկայում ցնցումներ չենք ունենա։ Տեսեք, խնդիրն ինչու՞մ է։ Բարենային շուկայում ցնցումներ չենք ունենա։ Տեսեք, ամեն ինչ հավանական է, սակայն ասեմ, այս պահին ստաբիլ, ինչու է նաև իրավիճակը ստաբիլ, որ մենք մեր պարարտանյութը, բենզինը, գազը Ռուսաստանից ենք ներկրում ենք ցամաքային ճանապարհով եւ ըստ այդմ մեծ գնային փոփոխություններ չի զգացում, այսինքն մենք դեռ դա չենք զգացել, եթե տարբեր պետություններ այս պահին զգում են, որ բենզինի գինը 50%-ով երկու անգամ աճել է տարբեր պետություններում, այսինքն տարբեր պետություններում, Միացյալ Նահանգներում 1.5 անգամ աճել է մոտավորապես եւ սա ճգնաժամ է գրեթե բոլոր պետություններում, ապա մենք դա չենք զգում դեռ։ Նաեւ այլ խնդիրներ կան, օրինակի համար պարարտանյութի խնդիրը, որովհետեւ ծովից դուրս ոչ միայն ասենք գազի, բնական գազի, հեղուկ գազի եւ նավթամթերքի 20%-ն են դուրս գալիս Հորմուզի նեղուցից, այլ նաև պարարտանյութերի մոտավորապես 1/3-ն է դուրս գալիս Հորմուզի նեղուցից։ Ու պարարտանյութերի հիմնական երկու արտադրողներն դա Ռուսաստանն են եւ Հորմուզի նեղուցից դուրս եկած պարարտանյութերը եւ հիմա գարնանացան է շատ երկրներում Եվրոմիություն եւ այլն։ Այսինքն շատ պետությունների ֆերմերները խնդիրների առաջ են բաղնելու, չեն կարողանալու 26 թվականի գարնանացանը ապահովել, որը հաջորդ տարի կարող է համաշխարհային սով բերել, սա էլ պետք է հասկանալ։ Եվ սա մեզ չի սպառնում այս պահին, որովհետեւ մենք պարարտանյութեր Ռուսաստանի Դաշնությունից ենք բերում։ Սակայն ասելով սա, իհարկե մեզ բենզինի գների աճ
սպառնում է եւ մենք սպասում ենք բենզինի գների աճ, որովհետեւ Uralus-ը, ռուսական նավթա գինը այս պահին $120 է բարելի համար եւ այս պահին որ կոնտրակտները կնքվում են մեր այսպես ասած ներմուծողներ այդ գումարով են ներմուծում եւ 2-3 ամսից երբ մինչեւ գա հասնի Հայաստանի Հանրապետություն մենք կարող է տեսնենք տնտեսությունների նախորդին որ 1 լիտրը 600 կամ ավելի դրամ է դա վերաբերում է նաեւ ադրբեջանական բենզինին ադրբեջանական բենզինը որոշակի հարցեր ունի, սակայն ես ենթադրում եմ, որ դա էլ է հիմնականում ռուսական ցակման բենզին, սակայն Ռուսաստանից է, այսինքն ադրբեջանական ճանապարհով է գալիս։ Իրանը Հայաստանի հետ 4-րդ խոշոր առևտրային գործընկերն է։ Այսինքն մենք Իրանի միջոցով շատ մեծ ներկրումներ ենք կատարում հաշվի առնելով իրանյան հայտնի նավահանգիստը եւ այն երկրները, որոնց հետ Հայաստանը առևտուր անում։ Հիմա Իրանը արգելել է արտահանումը իր երկրից։ Դա էլ է մեր համար սպառնալիք ու ասեմ ոչ միայն ապրանքների տեսանկյունից, այլ էլեկտրաէներգիայի տեսանկյունից։ Ես զարմացա, երբ ընթերցեցի, որ կարագի 80 թե 90% այդ ճանապարհով է գալիս։ Այո, արդեն թանկացումներ կան, հենց որ պատերազմը սկսվեց միանգամից կատնամթերքը թանկացավ, ձուն թանկացավ, պահածոները թանկացան, օղին թանկացավ եւ դարձ սա դեռ սկիզբն է, այսինքն սա չարյաց փոքրագույն է, մերում է սպասում է թանկացումները, որը զուտ վերաբերվում է, ասենք, սովորական քաղաքացիներին, այսինքն այն մեծ քանակության փողերը, որ մտնում են Հայաստանի Հանրապետություն, ելի շարունակելու են հարստացնել բուն բանկային համակարգի եւ հարակից ճյուղերը, սակայն այս ու ապահովելուն ընդհանուր միջին տնտեսական աճ, սակայն այս բանին կա վերադասավորում տնտեսությունում, այսինքն ունենք աճ ի հաշիվ հավելյալ մեծ քանակության փողի մուտքի, սակայն այլ կազմակերպությունները, որոնք զբաղված են արտահանման հետ, առևտրի հետ, այս բանին շատ մեծ խնդիրներ ունեն եւ շատ կազմակերպություններ, որոնք, ասենք, Իրան առևտուր էին անում, կազմակերպում, ոչխար էին արտահանում, սնանկացման եզրին են։ Այս խնդիրները իհարկե առկա են Իրանի հետ կապված։ Այո։ Իրանի հետ կապված։ Եթե շրջանակը մի փոքր մեծացնենք, իրանյան ճգնաժամը ԵԱՏՄ շուկայի վրա ունենում է իր ազդեցություն։ Տեսեք, ինչ որ չափով այո, որովհետև ԵԱՏՄ եւ BRICS+ անդամ պետությունների հետ ընդհանուր համաձայնագիր կա, ըստ որի որոշ ապրանքներով արտահանում եւ ներմուծումը պետք է։ Ես ինչու եմ հարցնում։ Մեզ մղում է դեպի ԵԱՏՄ, այս ճգնաժամը ավելի շատ։ Տեսեք, ես Թե կարող ենք նաեւ այլ ուղղություններ ընտրել։ Տեսեք, ես ընդհանուր համաշխարհային աշխարհագրական հոսանքների տեսություն ունեմ, ըստ որի էական չի ինչ ուղի է փորձում բռնել կառավարությունը, այսպես թե այնպես ուշ թե շուտ գեոպոլիտիկան աշխարհագրական դիրքը թելադրելու է իր վեկտորը, անկախ ամեն ինչից։ Այսինքն, տեսեք, մեր կառավարությունը ասում է, որ դեպի Եվրոմիության ուղի ենք բռնում, սակայն 2018 թվականից այս կողմ այս կառավարության օրոք դեպի ԵԱՏՄ արտահանումը 5 եւ ավել անգամ աճել է, իսկ դեպի Եվրոմիություն 5%-ով կրճատվել։ Ինչու՞։ Դե արդեն կառավարությանը հարցրեք ինչու, դուք խոսում եք Եվրոմիության ճանապարհի համար, սակայն մեր արտահանումը դեպի ինչ որ արգելքներ կան ճանապարհին, մենք չենք կարող դեպի Եվրոմիությունը նկատի ունեք։ Հա։ Տեսեք, Եվրոմիության ճանապարհը ինքը իր խնդիրները իհարկե ունի։ Եթե զուտ Եվրոմիության ճանապարհին ենք խոսում, առաջին հերթին ստանդարտիզացումը կարգա է, որը Իրանից ներկայացնում է այսպես պատնեշ եւ բարիեր ոչ Այսինքն դա որևէ մեկից արտաքին որևէ կառույցից կախված չէ, դա մեր ներքին խնդիրն է, եթե մեր արտադրանքը ունենա այդ ստանդարտը, մենք Եվրամիության հետ կշփվենք։ Այդ ստանդարտներին պետք է հասնել, հետո հաջորդը ընդհանուր սահմանի բացակայությունն է, այդտեղ որոշակի լոգիստիկ խնդիրներ կան, բայց ասեմ, որոշ ապրանքներ կան, որ բավականին հասել են Եվրամիություն եւ մեծ արձագանք են արտադրում, հիմնականում դա վերաբերվում է թեթևարդյունաբերությանը, տեքստիլին եւ տրիկոտաժին, որը եթե նայենք բավականին մեծ աճ է արձանագրել 13 թվականից այս կողմ եւ հավասարապես է բաշխված եւ ԵԱՏՄ շուկայում եւ Եվրամիության շուկայում։ Սա ես ինչու եմ հատուկ ուշադրություն դարձնում, որովհետեւ հիմա Մոսկվան մեզ ասում է կատարեք ի վերջո այդ ընտրությունը, Եվրամիություն թե ԵԱՏՄ։
Գիտեք, չէ՞, հայտնի արտահայտությունը, վերջին հանդիպումը նաև այդ կոնտեքստում այդպես սուր է դրված հարցը։ Պետք է ընտրություն կատարել։ Տեսեք, հարցը քաղաքական ընտրություն։ Հարցը սուր դրված չէ։ Այս ամեն ինչը ավելի շատ քաղաքական հարց է եւ քաղաքական աշխարհայության հարց է եւ ես որպես տնտեսական մասնագետ չեմ կարծում, որ ճիշտ կլինի այս ամեն ինչը մեկնաբանեմ, սակայն մի դրվագ ասեմ, որ մեր Հայաստանի Հանրապետության նախկին ԱՄՆ դեսպաններից մեկը, Եվրոմիության հանձնաժողովներից մեկը ինքը հայտարարեց, որ պետք է օբյեկտիվ լինել եւ եթե ուզում է Հայաստանը ուզում է հրաժարվել եվրասիական ԵԱՏՄ-ից, Իրան Հայաստանը ուզում է հրաժարվել։ Դա քաղաքական աշխարհության հարց է, որը ես չեմ կարծում, որ ճիշտ է մեկնաբանել։ Դուք երբևէ լսել եք, որ Հայաստանի պաշտոնական Երևանը հայտարարի, որ մենք ճիշտ ասած ես քաղաքականության հայտարարություններին չեմ հետևում, ես ավելի շատ տնտեսական հայտարարություններին եմ հետևում, տնտեսության եմ հետևում եւ տնտեսությունը ոնց որ ասացի, անկախ հայտարարություններին ավելի է սերտաճել ԵԱՏՄ ճանապարհին։ Չէ, ավելի շատ հակառակ կողմից կա ճնշում, որ ընտրությունը կատարեք, որովհետեւ դա Հայաստանի վրա ճնշման գործիք է։ Դե դա քաղաքական մեկնաբանության հարց է, որը կարող է Օրինակ, հայկական երկաթուղիները ռուսական կոնցեսիոն կառավարման տակ։ Ինչու է սրվել այդ հարցը հենց հիմա։ Այո, ու իդեպ այն պայմաններում, երբ որ մեր հարևան Պարսկաստանում պատերազմ սկսեց։ Այսինքն գնում է դեպի տրիպի իրագործման։ Չեմ գիտեմ, ես քաղաքական հարցերը չեմ մեկնաբանում, ես խորը գիտեմ տնտեսությունը ոնց ինչ է կատարվում, ինչ խնդիրներ կարող ենք առաջացնել, ինչ հնարավորություններ է սպառնալիք ունենք տնտեսության, ինչպես կարող ենք, այսպես ասած, այն հոսակները, որոնք գալիս են, օգտագործենք մեր տնտեսությունը զարգացնելու համար, ես այդ հարցերին կարող եմ պատասխանել։ Ռուսական գազը հիմա մեզ ԵԱՏՄ գնով է վաճառում։ Ռուսական գազը ԵԱՏՄ ներքին շուկայի գնից որոշակիորեն տարբերվում է, որը հակասում է ԵԱՏՄ համաձայնագրին, ըստ որի ըստ որի հավասար հնարավորություններ պետք է ստեղծվեն ներքին շուկայում բոլոր անդամ միատությունների համար։ Դա պետք է հասկանալ, ստեղ իհարկե որոշակի նյուանսներ կան, որոնք, այսպես ասած, պետք է հարթեցվեն ավելի շուտ քաղաքական դիվանագիտական ճանապարհներով, որոնք, ասենք, դիվանագետի հարցը իհարկե խնդիրներ կան, բոլոր քաղաքական միավորների միջև խնդիրներ կան։ Մենք գազի հարցում այլընտրանք ունենք։ Այս պահին ոչ, ունենք այլընտրանք Պարսկաստանի միջոցով, սակայն ասացի Պարսկաստանը էլի արտահանման տեսանկյունից շատերը խոսում են պարենային արտահանման մասին, արգելքի մասին, սակայն այստեղ մեկ ուրիշ արտահանում կա, որի մասին չեն խոսում, հիմնական արտահանումը Պարսկաստանում դա էլեկտրաէներգիան գազի դիմաց, կարող ենք դա շատացնել, սակայն Պարսկաստանից եկող Եվ հիմա էլ վտանգի տակ են էլեկտրակայանները։ Այո, հիմնականում դա է խնդիրը, որովհետև էլեկտրաէներգիան միակ ապրանքն է, որը արտադրվեց միանգամից պիտի սպառվի, չեն կարող, չունենք այդ հնարավորությունները, որպեսզի ինչ-որ մարտկոցներում բան անենք, եւ Իրանը մեր համար հանդիսացել է յուրահատուկ մարտկոց։ Այսինքն այն պայմաններում, հենց որ պահին, հենց որ մենք հավելյալ էլեկտրաէներգիա ենք ունեցել, մեր հաճախականությունը պաշտպանելու համար 50 Հz, ինչպես նաև հաշվեկշիռը պահպանելու համար, մենք այդ ավելցակ էլեկտրաէներգիան միշտ արտահանել ենք Պարսկաստան։ Եվ հենց որ հնարավորինս պետք է եղել էլեկտրաէներգիա արտադրել, Սյունիքում սլյուժերը բացել ենք, հիդրոէլեկտրակայանի այնտեղ հավելյալ էլեկտրաէներգիա ենք արտահանել, կամ Պարսկաստանից հավելյալ գազ ենք բերել, հեծերում դա վառել ենք։ Սա էլի խնդրի առաջ է տալիս, որովհետև մեր ձմեռը ցույց տվեց, որ մենք էլեկտրականությունը արդեն իսկ էլեկտրական բալանսը խոցելի է, որովհետև մենք մի քանի օր միաժամանակ Երևանում լույսերը անջատվեցին տարբեր մասերում, այս պայմաններում պետք է հասկանանք, որ եթե այս շարժը կանգնի, եթե այդ սահմանին, այդ գազատարին, էլեկտրական մալուխները ինչ որ մի բան լինի, մեր էլեկտրաէներգիան, այսինքն բալանսը, որը խոցելի է, եւ կանգնի խնդիրներ կարող է առաջանալ եւ մենք, ասենք, կարող է մի քանի օր լույս չունենանք կամ հաճախականությունը խախտվի։ Սա հիմնական խնդիրն է, որը պիտի հասկանանք։ Սակայն սա ասելով պետք է նշել նաև, որ մենք ունենք հնարավորություններ այս ամեն ինչի մեջ։ Ու հիմնական մարկերը, որը բերում է նրան, որ այս ցույց է տալիս, որ Հայաստանի իրավիճակը իրականում լավ է եւ արտաքին խաղացողները չեն ուզում, որ այսպես ասած պատերազմ սփռի դեպի Հայաստան, դա
դա ավիափոխադրումներն են։ Ինչի նկատի ունեմ ես, որտեղ մինչև 2022 թիվը ռուս-ուկրաինական պատերազմի սկիզբը Եվրոմիությունը Ասիայի հետ կապող ճանապարհը Սիբիրով էր, Ռուսաստանով, դա ամենակարճ ճանապարհն է։ Հետո ցենց որ սկսվեց Ռուսաստանը փակեց իր աղիները, այդ ճանապարհը դարձավ դեպի միջին արևելքով։ Եվ դա նաև նպաստեց նրան, որ Դուբայը դառավ այնպես միջազգային խաբերից մեկը։ Հիմա իրանյան պատերազմի կոնֆլիկտը, որը կարող է տարիներ ձգվել, որովհետև օրինակի համար ռուս-ուկրաինական պատերազմը 4 տարուց ավելի ձգվում է, եւ հենց որ Ամերիկան 2003 թվականին մտավ Իրաք, դա մինչև 11 թիվը 8 տարի ձգվեց։ Այսինքն սա էլ ժամանակավորականի տարեթիվ կարող թվի։ Ու այս պահին Եվրոմիության եւ ասիական երկրների, Եվրոպայի եւ ասիական երկրների միակ կապող ճանապարհը դա Կովկասյան երկրներն են, հիմնականում Վրաստանը եւ Ադրբեջանը 300 կիլոմետրանոց, այսպես ասած, սահմանը, որով եթե առաջ օդից թվեր եմ այս պահին բերելու, եթե առաջ այդ ճանապարհով մոտավորապես 1000 ինքնաթիռեր ամենանացնում, հիմա 10000 մոտավոր թվեր եմ ասում։ Այսինքն սա զուտ եթե դեպի մեր ուղղությունն էլ այս իրավիճակը բերվի, եվրոպական եւ ասիական ավիաուղիները սննկանալու են զուտ այդ բանից են գալու, այսինքն արտաքին խաղացողներին ձեռ չտալիս, որ դա բերվի մեզ։ Սևսան որոշակի հնարավորություն է մեզ բերում տուրիզմի արդյունքով, ասեմ, որ Իստանբուլը շատ լավ դրության մեջ է, այնպես անկյունից, որ գտնվում է եւ ոչ միայն Եվրոպայի Ասիայի մեջտեղում, նաեւ Աֆրիկայի մեջտեղում, այսպես ասած։ Ու 3000 կիլոմետր բոլորի շտարավով կարող է ապահովել Ստամբուլն է դառնալու։ Եվ կա նաև արդեն Երևանից Ստամբուլ այո, եւ Ստամբուլն է դառնալու այն հաբը, որը Իրանից ներկայացնում էր Դուբայը։ Եվ Հայաստանը այստեղ կարող է այս մի քանի տարի ընթացքում ունեն հաբ դառնալ, սակայն այստեղ մենք խնդիրներ ունենք։ Առաջինը այն է, որ մենք մենակ մի հատ օդանավական ունենք, դա Զվարթնոցն է, որը ունի 250 կիլոմետր շահավով իրավունք, մենակ ինքը կարող է սպասարկել, դա խնդիր է, իսկ ցանկացած նորմալ քաղաք երկու եւ ավել օդանավակայան, այսինքն մենք պիտի մտածենք երկրորդ օդանավակայանի կառուցման մասին, նոր ուղիների կառուցման մասին, սա պիտի հասկանալ։